Լուսավոր Հայաստան խմբակցությունը դժգոհ է խորհրդարանական առաջին քարորյայից, այստեղ հայտարարություն են որակում երրորդ փոխնախագահի ընտրությունն ու այդ պաշտոնը բարգավաճ Հայաստանին տալու իմ քայլի որոշումը։ Անցած շաբաթ ազգային ժողովում ձևավորվեց ղեկավար կազմն ու իշխող կուսակցության ներկայացուցիչների կողքին երրորդ փոխնախագահի աթոռը զբաղեցրեց բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Էնֆիաջյանը։ Այս պաշտոնի համար Լուսավոր Հայաստանից պայքարում էր Մանե Թանդիլյանը։ Մեծամասնության համար գերադասելի եղավ բարգավաճ Հայաստանին տալ լրացուցիչ լծակներ եւ ուժեղացնել որպես ընդդիմություն։ Խորհրդարանական առաջին ճեպազրույցների առանցքային թեման կառավարության կառուցվածքային փոփոխություններն են։ Վարչապետ Փաշինյանն արդեն հայտարարել է նախարարությունների թիվը կրճատվելու է 17-ից դառնալով 12, բայց մինչև նախագիծը տարատեսակ քննարկումներ կանցնի ու կդրվի օրենսդիրների դատին, իշխող ուժն առայժմ չի մեկնաբանում սպասվող փոփոխությունները։ Նախարարների մեծ մասը արդեն նշանակված է, բայց մենք չգիտենք, թե մի քանի նախարարությունների ձևաչափը ինչպիսին է լինելու, եւ այդ պարագայում քննարկումները սկսել ուղղակի չենք կարող, դեռ չունենք այդ փաթեթը։ Խորհրդարանական ընդդիմությունը հակված է այս փոփոխություններով թույլատնել սուպեր վարչապետական ինստիտուտի դերը։ Լուսավոր Հայաստանից պնդում են, ազգային անվտանգության ծառայությունն ու ոստիկանությունը պետք է դուրս բերվեն վարչապետի ամիջական ենթակայությունից, դառնան նախարարություն։ Այս հարցում, սակայն, իմ քայլը խմբակցության ղեկավարը այլ դիրքորոշում ունի։ Ուժային կառույցները չպետք է քաղաքականացվեն, բայց նրանց հաշվետվողականությունը ազգային ժողովի առջև պետք է բարձրացվի։ Մակունցին հիշեցրեցինք, չէ՞ որ դեռ ամիսներ առաջ, ապրիլի 22-ին, նույն ԱԱՑ-ն քաղաքական վարկ ցուցաբերեց Բերման ենթարկելով դեռ այն ժամանակ ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանին։ Նախկինում այո, եղել են դեպքեր, երբ ուղղորդված են եղել և երբ ծառայացվել են նեղ քաղաքական կուսակցական շահերի, նույնիսկ անձնական շահերի համար։ Եվ այո, մենք նախկինում քննադատել ենք, որ երբեմն ոստիկաններն օգտագործվում են որպես, այսինքն ոչ թե սխալ բառ օգտագործելու համար, այսինքն ոստիկանների ինստիտուտը նույնիսկ անձնական, այսպես ասած, անձնական անվտանգությունը ապահովելու ինստիտուտի է վերածվում։ Այսօր նամանվան չկա։ Փորձը վկայում է, խորհրդարանը չի կարողանում վերահսկել այդ կառույցների աշխատանքը, ասում է Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղարը։ Գևոր Գորգիսյանը հիշեցնում է, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը 1 տարի առաջ սխալ էր համարում համակարգին նման կառուցվածքը։ Արարատ Միրզոյանի բառերով ուղակի մեջ բերեմ, ասում է, եթե այդ կառույցները ուժային չեն ենթարկվում խորհրդարանական վերահսկողության եւ նրանց ղեկավարները չեն գալիս, նրանք կարող են քաղաքական նպատակներով օգտագործվել վարչապետի կողմից ճնշելու ընդդիմությանը։ Հիմա ես չեմ կարծում կրկին, հա, որ պետք է մենք հույս ունենանք, որ նոր կառավարությունը չի փորձի դա անել։ Ուժային կառույցների, նաև կառավարության կառուցվածքային փոփոխությունները բարգավաճ Հայաստան խմբակցությունում դեռ չեն քննարկել, սպասում են նախագծին, տեղեկացրեց պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։ Անուշ Մուրադյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։